17 տարի Արգենտինայի հավաքականում 5 դիտխոս աշխարհի առաջնությունների լավագույն խաղացողը 2 ոսկե գնդակ եւ վերջապես աշխարհի գավաթ 35-ամյա ֆուտբոլային լեգենդի երազանքը դարձավ իրականություն։ Փառահեղ կարիերայի գոնե մայրամուտին նվաճել աշխարհի չեմպիոնի դիտխոսը։ Բրազիլացի Դանի Ալվեսի ռեկորդին մնացել է ընդամենը 2 դիտխոս բոլոր ժամանակների ամենադիտխոսակիր ֆուտբոլիստը դառնալու համար։ Ալվեսն ունի 43 դիտխոս, Մեսին 42-ը։ Քարամի ընդմիջումից հետո Ֆրանսիայի հավաքականը չկարողացավ պաշտպանել չեմպիոնի կոչումը, թեև շատ մոտ էր հերթական տրիումֆին՝ 23-ամյա Կիլյան Մբապեի հետրիկի շնորհիվ։ Եվ չնայած ցավալի իրողությանը, որ առանց խաղային ժամանակահատվածում չես պարտվում, որ աներևակայելի մակարոնների գնով հավասարեցնում ես հաշիվը, բայց ֆուտբոլային վիճակահանության հետևանքով ձեռքից բաց ես թողնում աշխարհի ոսկե գավաթը, Ֆրանսիայի ամենաջերմ երկրպագուներն էլ խոստովանում են, որ Մեսին ու ընկերները արժանի էին հաղթողի կոչմանը։ Լեգենդար Դիեգո Մարադոնայից հետո 36 տարի անց մոլորակի ուժեղագույնի խորհրդանիշը գլխավերևում պահեց նրանից ոչ պակաս ֆուտբոլային հանճար Լիոնել Մեսին, որն այս առաջնությունում հանդես բերեց նույն որակները, իրականացրեց աներևակայելի այնպիսի անցումներ, որոնք կարող էր և անում էր իր նշանավոր հայրենակիցը։ Մեսին կարիերայում երկրորդ անգամ արժանացավ աշխարհի առաջնության լավագույն խաղացողի ոսկե գնդակ մրցանակին։ Առաջին անգամ նա այդ մրցանակը ստացել էր 2014 թվականի աշխարհի առաջնությունում, թեպետ Արգենտինան եզրափակչում պարտվել էր Գերմանիային։ Հիմնական ժամանակի մինչև 80-րդ րոպեն Արգենտինան հաղթում էր Մեսիի և Անխել Դիմարիայի գոլերի շնորհիվ։ Հետո 2 րոպեում 2 գոլ խփեց Մբապեն, պայքարը տեղափոխելով լրացուցիչ ժամանակ։ 108-րդ րոպեին դարձյալ գոլի հեղինակ դարձավ Մեսին։ 10 րոպե անց Մբապեն դարձյալ հավասարեցրեց հաշիվը։ Այդ խաղային 11 մետրանոցները Արգենտինան իրացրեց անթերի։ Ֆրանսիան 2 անգամ ծախողեց և պարտվեց 2-4 հաշվով։ Արգենտինայում համազգային տոնախմբություն է։ Աշխարհի տարբեր երկրների քաղաքներում ևս ֆուտբոլասերները նշել են Արգենտինայի հավաքականի 3-րդ չեմպիոնությունն աշխարհի առաջնություններում և 35-ամյա Լիոնել Մեսիի նվաճումը։ Արգենտինայի քաղաքներից բացի երկրպագուները հատկապես բուրըն փողոցային տոնախմբություն են կազմակերպել Նեապոլում, Բարսելոնայում, Մայամիում, Սիդնեյում։ Հասկանալի պատճառներով լուրեր Ֆրանսիայում, ուրախ չէր նաև Բրազիլիան, որն Արգենտինային ավանդական ու անհաշտ մրցակից է համարում։ Արգենտինան աշխարհի չեմպիոնի տիտղոսների քանակով առաջ անցավ աշխարհի կրկնակի չեմպիոններ Ֆրանսիայից և Ուրուգվայից։ Ռեկորդակիրը աշխարհի 5-ակի չեմպիոն Բրազիլիան է։ Աշխարհի 4-ակի չեմպիոններն են Գերմանիան ու Իտալիան։ Արգենտինան նաև կրճատեց հաշվի մեծ տարբերությունը Եվրոպա, Լատինական Ամերիկա մրցակցությունում, հաշիվը դարձնելով 10-12։ 20-րդ դարավերջին Ֆրանսիայի առաջին հաղթանակից առաջ առջևում հարավային ամերիկացիներն էին։